Partiroc եղբայրներ քուրեր։ Օրդնյալ իմ տիրոջ անունը, որ տվեց մեզ հնարավորություն, ժամանակ, որպեսզի մենք նորից ունենանք տիրոջ հետ հաղորդակցություն, եղբայրներ քուրեր։ Քանի որ մենք այսօր շատերս համոզված ենք, որ ապրում ենք մի ժամանակահատված, որ իրականում շատ լուրջ ժամանակահատված է, սիրելներ, շուրջ բոլոր այսօր լիքը խապկանքներ կան, որով կարող է այս աշխարը մարդկանց ուղղակի խապել և իր հետևից քաշտալ։ Մարդկանց նկատի չունենք աշխարհիկ մարդկանց սիրելներ, այլ քրիստոնյա ժողովրդին։ Տեր Իսուսը 24-րդ գլխում Մատթեոս ավետարանում ասում է, որ զգուշ մնացեք, սրտների չխռովի։ Տարբեր բաներ կարող է լինեն, ընդեղ թվարկում է ժամանակի պատճառով, չեմ կարդում իմ ասացիս այսօրվա միտքս, որի մասին կուզեմ խոսեմ, կիսվել ձերեր, եղբայրներ քուրեր, իրար հետ Տերից առած, ինչ որ Տերը շնորհք արել, կարողանանք իրականում սովորենք Սուրբ Հոգուց, որ այսօր ամեն բան մենք կարողա տեսնենք, ամեն բան կարողա լսենք, որը նույնիսկ սկսի մեզի մեր սրտին կամ մեր ականջին հաճելի չլինի, որը կարող է մեր շրջապատում մենք տեսնենք, սիրելներ, որտեվ գրված ասում է, անօրինության շատանալու պատճառով շատերու սերը կսառի։ Եվ սիրելներ, եկեք մենք մեզի հարց տանք, ում սերը կսառի, ինչպիսի մարդու, որ քրիստոնյայի սերը կարող է սառել անօրինության շատանալու պատճառով։ Մի պարս պատասխան կա, եղբայրներ քուրեր, եթե մենք վառարանից, բեճկից, այսպես ասած, հեռու ենք նստում, բնականաբար պետք է սառենք, եթե ձմեռ է, այստեղ ուղղակի մաթեմատիկական բարդ խնդիր չկա, որ ասենք չկարենանք, լուծենք, ասենք էդի չհասավ մեր ուղեղին։ Տեր Իսուսն ասեց Հովանես ավետարան 17-րդ գլխում իր քանապետական աղոթքի մեջ, Հայր ասեց, ինչպես դու իմ մեջ ես ու ես քո մեջ, կուզեմ, որպեսզի նրանք էլ մեր մեջ մեկ լինեն, փառավորվի տիրոջ անունը, անօրենությունը պիտի գա, քամիներ պիտի լինեն, հողմերը պիտի փչեն, գետերը պիտի վարարեն, դա գրված է, դա պիտի լինի, ոչ մեկ չի կարող դա կանխել։ Բայց որ ես ու դու, սիրելի օքի, ունենք հնարավորություն մեր շինարարությունը, մեր տան հիմքը ամուր անելու, մեր տան պատերը, այսպես ասած ցեմենտը չխնայենք, որը փոխակերաբար քրիստոնյական, այսպես ասած զրուցի խոսքի մտքի թեմայի մեջ նման է Աստծո սիրո, չխնայենք այդ կենթանի զորությունը, որը կարող է կապել մեր հոգևոր շինարարությունը, մեր կառույցը, և կարողանանք մեր կտուրը, մեր կռիշը կապել, պինդ կապել, սիրելներ, որպեսզի քամին չտանի։ Բնական է, աշուն է, մենք տեսնում ենք, ինչ քամիներ է դրսում, և ումը կարող ենք մեղադրել, եթե իմ կտուրը քամին չտանի, ոչ մեկի։ Եվ դրա համար Տերը զգուշացնում է, որ անօրինության շատանալու պատճառով շատերու սերը կսառին, բայց սիրելիներ, իրոք կսառին նրանց, ովքեր Քրիստոսից դուրս են, անուն ունեն, որ կենդանի են, բայց մեռած են։ Հայտնության գրքում, սիրելիներ, երրորդ գլխում շատ խոնը ասում Աստված այս խոսքերը, սիրելիներ, և շատ դիպուկ է, բնականաբար։ Շատ անգամ մենք կարող է այս խոսքերի կողքով, չգիտեմ,
մի տեսակ կողքով անցնենք, որոշ մարդիկ կարող է հանդիմանվել սրանից, հանդիմանվելով, եթե մենք սիրելներ բժշկություն են գտնում, Փարտիրոջը դա լավ բան է, բայց եթե հանդիմանվելով մենք ճշմարտությունից հեռու ենք փախնում, սա սկալի վիճակ է, սիրելի Աստծո ժողովուրդ։ Ուրեմն հայտնության գիրք 3-րդ գլխում մեր բոլորին հայտնի խոսքը, սիրելներ, որը մենք շատ անգամ ենք կարդացել, Լավոդիկեի եկեղեցում 14-րդ գլխի 14-րդ խոսքից 3-րդ գլուխ Լավոդիկեի եկեղեցու մեջ եղող հրեշտակին գրե, այսպես կսե ամենը, հավատարիմ ու ճշմարիտ վկան, Աստծո արարածներու սկիզբը, գիտեմ քո գործերդ, որ ոչ պաղ ես և ոչ տաք, երանի թե պաղը լայր կամ տաք, ուստի դու որ գաղչ ես, ու ոչ տակ, ոչ ալպաղ, կեզ բերնես դուս պիտի պխսեմ, կանզի կսես ես հարուստ եմ, ու մեծծա, և բանի մկարոտ չեմ, ու չես գիտեր, որ դու խեղջ, ու թշվար ես, և աղկատ ու մերկ, ես կեզ խորուրդ կտամ, ասումա Տերը, ինձ մեր կրակի մեջ փորձված ոսկին ծախուար, որպեսի հարստանաս ու ճերմական դերսներ, որպեսի հակնես, որպեսի քո ամոթալի մերկությունը չերևա, և աչկերու դեղ դիր, որպեսի տեսնես, ես իմ ամեն սիրածս կհանդիմանեմ ու կխրատեմ, ուստի նախանձավոր եղիր ու ապաշխարե, փառավոր Տիրոջ անունը, ուստի նախանձավոր եղիր ու ապաշխարե, սիրելի եղբայրներ, քուրեր, այսօր այնքան կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մեր հոգևոր այսպես կառույցը քննել, սիրելի եղբայրներ, քուրեր, կարողանանք մեր հիմքերը քննել, մենք ինչպիսի հիմքերի վրա ենք կանգնած, դրա համար շատ դիպուկ, շատ խիստ ասում, նախանձավոր եղիր ու ապաշխարիր, որտև ասում է, ես իմ սիրածին պիտի խրատեմ, եղբայրներ, քուրեր, այդ խրատը չի լինում այնպես, ինչպես մենք ենք ուզում, մեր սրտի հաճության համեմատ չի լինելու այդ խրատը, այդ խրատը կլինի, որպիսի մենք լինենք Աստծուն հաճելի, բայց մեզ համար կլինի շատ ցավալի, բնականաբար, եթե մենք ժամանակին չընդունենք Աստծո խոսքը և ժամանակին պտուղ չտանք նրա ուզածի պես, օրդյա լինի Տիրոջ անունը, թող Տերը պահի մեր սրտերի, մեր սրտեր իրա սրբության, իրա վախի երկյուղի մեջ, որովհետև սիրելին օրերը չար են և ժամանակները կարճ են, և այսօր Տերը տա մեզի, որպեսզի մենք կարողանանք մտնել մեր ներսի սենյակը, տեսնենք մեր ներսում ինչ է կատարվում, օրդյա լինի Տիրոջ անունը, բոլորս տեղելով նստած ենք, բոլորն էլ կար ենք, եկեք մտնենք մեր ներքին սենյակը ու համոզվենք, արդյոք ես կար եմ, որովհետև նա չէ կատարյալը, նա չէ հոգևորը, նա չէ Իսրայելը, որին մարդիկ են գովում, այլ նա, որի գովասանքը վերից է, օրդյա լինի Տիրոջ անունը, Փարտիրոջը, և որ Տեր Իսուսը հորդանանում մկրտվեց Հովհանես Մկրտիչի միջոցով, դուրս եկավ, երկնքից ձայն եկավ, ահա իմ սիրելի որդին, որին ես հավնել եմ, նրան մտի կարեք, օրդյա լինի բոլոր այն հոգիները, որոնք իրականում Տերից կառնեն իրենց, այսպես ասած, վկայությունը, որ դու Աստծո որդի ես, մենք տեսնում ենք Մովսեսի մասին վկայվում է, Մովսեսը իր դարի ամենահեզ մարդն էր, Դավիթի մասին վկայում Աստված, իմ սրտի համեմատ մարդ է Դավիթը, Դանիելի մասին է վկայում Աստված, ով հաճելի մարդ, Դանիել,
Vor ducă mancuțiuniți, cosir de tăvețiri, ce șmartuțiune ce ancinea lun, partiro ce sirel nerd. E vesor mers să te rumpet ca, ai spapagă varvi, ai scăracă varvi, vor ci menchel, iroc teriți lăsenc, e sorșata mea cașnere, aciu zahter vum, te n-am imas în ince hosum, lave nasum tevat, e te lave nasum, uremă lava, parcasu, baze te vate nasum, uremă Marta Havatki tângă numa, sirele iechpare sev curăs. Esor carul ambocș așcară, lava si comasin, baiți imați terni în ceasum comasin. Ordem nerea asas ne ce șmarit, partiro ce sirel ner, vorbisi, mersărti, urahuțiune ca hvașelni, martca in carțicneriți. Մեր երանություն ու երջանկությունը կապվաշելի մարդկային կարծիքներից։ Բնական է, եթե ես ապրում եմ Աստծո խոսքին համար, դու ապրում ես Աստծո խոսքի համար։ Եվ Աստծո առաջ շնորհքը գտնենք, եւ մարդոց առաջ շնորհքը գտնենք։ Օրդյալին Տիրոջ անունը, թող Տերը պահի մեր սրտերը հավատքի, սրբության մեջ, սիրո նախանձախնդրության մեջ, սիրելի եղբայրներ եւ քուրեր։ Տերը սուրպա, այդպես էլ ասումա, ձեր կանչող սուրպի պես, դուք էլ սուրպ եղեք, ձեր բոլոր վարմունքներումը։ Դրա համար շատ կարևոր ասելներ, մենք մեր ընտանիքներից սկսած, մեր աշխատանքի վայրերից սկսած, մարդկանց հետ շփվում ենք, հաղորդակցվում ենք, ամեն տեղ սիրելի եղբայրս և քուրս, մենք պետք է մեր անձերը նայենք, արդյոք իրապես հավատքի մեջ եմ, թե ոչ։ Սրա վրա պետք ուշադրություն դարձնենք սիրելիներ, որտև երանեն մարդին, որի գովասանքը Տերից է, ոչ թե մարդկանցից, թող Տեր օրհնյալ լինի ամեն։